Հեյ, ես Բայղուշյան Ասքանազն եմ, պրոլետար ի ծնե, ու այսօր ես վրթռված եմ, որ էլ Քոչի կղզիների պահով ուզում եմ արտահայտեմ իմ բաները, լրահոսը, Քոչի կղզիների պահով արա։ Ուրեմն էդի ապացուցած ա, որ Քոչը, Քոչօղլին, Քոչօղլին, հա, այն բաներ կան, քարոզիչներ կան, որ ասում են Քոչօղլի, հա, այն Ֆռինուզի բանի այդ հպարտ դուխով բաները, հա, Քոչօղլու բաները, սաղ կղզիները հատ-հատ ես ուսումնասիրական եմ արել ու ջոկել եմ, որ Քոչօղլին տոննեքով կղզի ունի, լիտրերով, ֆուռեքով կղզիներ ա թալնել մեզից, հա, որ բանը, ըստ ՀՄԵԿ-ի, Civic AM-ի, Free News-ի, Ararat News բան, այդ սաղ փթիր, այդ սաղ լավ արդար բաները, լրատվահոսները, այդ դրա մասին են խոսում, որ Քոչօղլին լիքը մի վագոն բան ունի, կղզի։ Այ օրինակ, հենա ես ապացույցում ունեմ, հեսա կդնեմ, տենակ ախպեր, հեսա բանը, բանի մասին ա խոսքը, Կուրիլյան կղզիների մասին, այդ Կուրիլյան կղզիները հենց Քոչի կղզիներն են։ Այդ ռուսը իրան նվեր էր տվել, Պուտինը, Պուտինը տենց վերցրեց, նվեր տվեց Քոչօղլուն, Քոչօղլին հենա կայֆավ ա տալ լմապեր, հենա հեսա նայեք, հեսա, էսի Կուրիլյան կղզիների գերբն ա, գերբը ոնց ա, ատամնա հատ շարա, ինչ ա հայերեն, ոնց ա, գերբ, հերբ, հերբն ա, հենա վրեն իրա դեմքը։ Էդի ոնց որ ապացուցվում ա, որ էդի իրանն ա։ Հա։ Հա, ու այդ Civic AM բան, այդ արդար միջոցները, իրանք ապացուցել են, որ Քոչը, Քոչարյանը բան ունի, 4 ծիծիլիոն դոլար, 4 ծիծիլիոն դոլար ինքը մեզի թալնել ա մեր գրպանից, անձամբս իմ ջեբից, ժողովրդի ինքը թալնել էս սա երկիրը Այդ Զատիկի ձվերը հիշում եք, չէ՞։ Էնի, էն հիշում եք մի Զատիկի վաղտ, որ սաղ ձվերը խանութից բանա կորավ, ձու չկար, էդի է սաղս է գիտենք, ժողովուրդը գիտի, որ Քոչօղլին էր թալնել այդ ձվերը մեզնից, որ ժողովուրդը չուրախանա, ջոկում եք, տարել էր Սպայկայի ֆուռեքով, տարել լցել էր իրա խալաձեռնիկները այդ իրա կղզիների մեջ, խալաձեռնիկներ կա, տենց հեկտարներով, այդ ձվերս, ձվերս չէ, այդ մեր ձվերը, ոնց որ հավի մորձիները, տենց տարել էր, լցել էր իր խալաձեռնիկը, ու ասում են մի հատ այդ հավերի մեջ մի հատ աքլոր կար, շատ դուխով էր։ Դուխով գլխակը, գլխարկով աքլոր էր, հելավ հավանոցից, հավաբնից ասեց՝ «Պռիվետ ռոբ»։ Ու Քոչօղլու բաները, այդ ճորտերը, էս խեղճ աքլորին տարան ու բոռնի, ու այնքան քացուտակցին, в общем, մոր ձեռը տվին, մոր կտուցը տվին ձեռը, սատկցին, լղոզին, լղին, вообще, ու էս խեղճ աքլորին դարձրին հարիսա, ախպեր։ Հա, ու տենց Քոչը վախցրել է այս խեղճ հավերին, լցա վախցրել, որ սաղ հավերը Հայաստանի դառել են քոչարյանական, քոչարյանական պիցցայակեր հավեր են դառել ու вообще տենց վախից հրաժարվում են ձու ածել մեր հայ բազմատփած ազգի համար, հրաժարվում են ձու ածել ու մեր արդար դուխով թավշյա կառավարությունը որոշում կայացրեց տենց օբշի, որ բաներ գտան, ուրիշ տեղից բերին տենց դուխով հավեր թազա, անլվա, տենց անատամ, անկտուց հավեր բերին, որ սրանք ոնց որ աքլորի հետ սեքս անեն ու օբշի մեր հայ խեղճ ժողովրդի, մեր խոցելի խավի համար ձվեր ածեն ու տենց որ մենք խեղճ ժողովուրդս այդ ձվերը լափենք, ոնց որ հավերը իրանց ձվերը դնեն մեր բերնի մեջ ու տենց մենք լմլմցնելով ծամենք, լափենք, կապե ջան։ Կամ էլ քոչի տղեն են Լյովիկը, էդի էն որ բան ա, է, դատա է թմե, գիտեք էդ Լյովիկը ինչ էր արել, էն խեղճ կարմիր բերետավորներին 3-4 հոգու կացու տակ էր գցել ախպեր, տենց փռել էր ասֆալտին, տփում էր արա, էս խեղճ կարմիր բերետավորներ էլ ինչ ախպեր, տենց թույլ բան էլի, ոչ կռվել գիտեն, ոչ բան, այնց նիհար լղար տղերք են։ Հա, իրանք հարգալից մոտեցան Լյովիկին, էդ օրը բան արին, ասին «Պրիվետ, Լյով», հա, ու տարան շատ հարգալից կերպով, հարգանքով տարան կողքին զոռով մաշնի մեջ, ասին ոնց որ, իսկ Լյովիկը, գիտեք ինչ արեց, էդի մաշնի մեջ բիրտ ուժ կիրառեց, հա, տենց կարատեի պրիոմով, բանով տվեց սրանց, շանթ սատակ արեց, ասում ա՝ «Ես ձեզի պրիվետ Լյովի համար ու բոռնիում սատկացնելու եմ»։ Այս խեղճ բերետավորներն էլ ասում են՝ «Ախպեր, մարդը գնում ա ու բոռնի բանի չէ, խոսքի շռելու համար, ոչ թե սատկելու, մենք ինչ ենք քեզ արել, Լյովիկ ջան», բան, ու սենց դեմքներն է պահում են, որովհետև Լյովիկը արա քացով մացով իջնում էր սրանց բերնին, ոչ օբշի նվաստացնում էր, ձեռ առնելով բան ասում էր՝ «Արա, դուք հասարակ ժողովուրդ եք, թքեմ ձեր վրեն, ես հարուստ եմ», ասենց նագլին, նագլի գադա ես արա, դու անձամբ ինձի, լիշբի ինձի 3-ից 4 անգամ սպանել են քոչի վախտ։ Ես որ ասել էի «Պրիվետ, Ռոբ», պրիվետ Ռոբի համար, 3-ից 6 անգամ ինձի սպանել էին, մեռել էի ես տենց օբշի, բայց դե լավ ա, էդի էդ թվերի Նիկոլի բարեմաղթանքների շնորհիվ ես սաղանում էի, տենց գնում էի էշ-էշ, էլի նույն բանն էի անում, ասում էի «Պրիվետ, Ռոբ», ու քոչի էդ ճորտերը, մանգլավիկները ինձի շանսատակ էին անում, տանում էին, քաշ էին տալի տարբեր ուբորնիներով, տարբեր բան, տուալետներով գլուխս տալիս էին այդ բանի զուգարանի կոնքին, տենց գլուխս կոխում էին ունիտազի մեջ, ասում էին՝ «Սատկի, այ հասարակ ժողովուրդ, սատկի պրծնենք քեզնից», ու էլի տենց թալնում էին, համ տփում էին, համ ջեբերս էին մտնում ու թալնում էին ինձի։ Այ, դաժե էն բանը, մի հատ դեպուտանկա կա, էն քորխոզը, էդի հիշեցնում ա մեզի, որ քոչի, Քոչօղլու ժամանակ մենք հասարակ ժողովուրդս առանց տրուսիկ մայկա էինք, ծառայեմ, ինքն էլ էր առանց տրուսիկ մայկա ծառայեմ, ասենք հարգված քորխոզ էր ախպեր, խի պտի, կամ բանը, Հմեկի Պետրոսը Ղազարյան, այս վերջերս ինքը իրան հարցազրույց տվեց, հա, տես նստեց ոնց որ տենց մի քիչ ձեռնաշարժության նման պերեդաչի էր էլի, ինքը իրան հարցազրույց տվեց, ասեց՝ «Պետրոս ջան», ինքը իրան, ասում ա՝ «Պետրոս ջան, դուք էլ եք ծառայել առանց մայկա տրուսիկ»։ Պետրոսը նույն պատասխանեց Պետրոսի հարցին, ասեց՝ «Հա, Պետրոս ջան, բա ինչ եմ արել, ես», ասում ա, «խայսաթա դառեմ մինչև հիմա ես առանց տրուսիկ մայկա եմ վարում»։ Պետրոս Ղազարյանի բանը, հարցազրույց էդի, հա, ու տենց պատկերացրեք ոնց են մեզի թալնե, որ դաժե Պետրոս Ղազարյանը մինչև հիմա խեղճ տղեն մայկա տրուսիկ չունի, որ հագնի, այտենց թալանված ա էլի, խեղճ ալա։ Ու ես ստույգ ինֆորմացիա ունեմ, որ Ադամն ու Եվան եղել են հենց առաջին նիկոլականները, որովհետևս հիշում եք, Ադամն ու Եվան առանց տրուսիկ մայկա էին, այսինքն իրանք ծառայում էին քոչի վախտ Ադամն ու Եվան, ու երկուսն էլ առանց տրուսիկ մայկա էին, բայց շատ տենց օբշի հպարտ, ես իրանց դաժե ֆոտոն ունեմ, հենա խնդրեմ, տեսեք, հələ նայեք, կարա հորս սարև, ու նման են բանին, Ալփի Դավոյանին ու Արսեն Թորոսյանին որպես նիկոլական, ու իրանք էլի կերան այդ խնձորը ու տենց ոնց որ շնացան, բայց էդ լրիվ ուրիշ հպարտ պատմություն ա, դրա մասին հետո կպատմեմ ձեզի։ Հա, իսկ հիշում եք այն բանը, Քոչարյանի նկարը, այն որ այռուց էր սատկացրել, այռուց։ Արա, դուք հավատում եք այդ ֆոտոներին, էդի սուտ ա, լկտի սուտ ա էդի, ինքը այդքան դուխ չուներ, որ այռուծի դեմ ելներ։ Իրականում էդի էշ ա եղել ու տենց բավականին հպարտ էշ էր էլի, որին Քոչարյանը սատկացրեց, հետո իրա մանգլավիկները լովիկով բան ֆոտոշոպ արին, յանիմ էդի այռուծ ա, ու յանիմ այռուծի սիրտը կաթ ա խմել, էլի Քոչարյանը յանիմ դուխով ա, մեր Նիկոլից դուխով ա, յանիմ էլի այռուծ ա տշում ինքը, հորս սարև, արա դուք ով եք вообще էլի, ֆոտոշոպի դարում արախի դժվար ա, տենց բաները, տենց կարծինք եք հորինել ու կոխել ժողովրդի ոռը, այդ քոչի վախտ вообще տարին 12 ամիս մարտի 1 էր ու հոկտեմբերի 27, ուրիշ օր вообще գոյություն չուներ։ Մարտի 1, հոկտեմբերի 27, մարտի 1, հոկտեմբերի 27, ու տենց մեզ դաժանաբար բան էին անում, լարում էին ժողովրդի դեմ, ու մենք տենց վատ էինք ապրում, թալանված վիճակում, так что այդ կղզիներ բան, էդի քոչի 4 ծիծիլիոնը, էդի պտի վերադարձվի, դուք հələ դες հələ Սերժիկին էլ եմ անդրադարձ հայտարարելու, այդ Սերժիկին էլ եմ հարցեր ունեմ պահած ջեբումս տալու, արա, դու խի вообще Սերժիկ, դու խի պոստերում չես արա, գնա սահման պայ արա, ով եք դուք вообще էլել, արա, լսեք օբշի հմեք, սիվիկ եմ, լսեք, որ հպարտ քաղաքացի լինեք, արա, ինչ եք ընկե թիվի 5-երով ձեր զրտեզի, ինչ եք արա, մենք հպարտ ժեխերս вообще ձեզի չեմ բանի տեղ չեն դնում, արա։